ժողովրդին չէին կերագրքի 6 ցերեկ կաշխատեցին։ Ուրիշ ասած շող խոզի կերտային։ Ոչ բաղնիկ կար, ոչ սուկարան, ոչ սնունդներ նորմալ։ Խոզը բձարան կար դրանից քաշի կբերեին, խոզի քաշիները քաշեին, կուտենք սին բդուդեք։ Դուք եկել եք ստեղ աշխատելու, դի աշխատի, եթե կուզեիք հղիանայք չգայիք ստեղ, ուրեմն ամուսին 24 ժամ պետք է աշխատի, եթե չես ուզա, ուրեմն դու պետք է գաս աշխատի։ Այդ ստրեսներից ամուսինս լրիվ փայտացում էր մոդըս, ոչ կնար խոսար, ոչ բան։ Ավելի շուտ ես ինձ կյանքիս վեշտամ, երևի ամուսնու սուղարգեն Հայաստան։ Պիստոլետը հանել ֆրծնեգը կսե։ Ստեղից չեք կրնա դուք փախնի, եթե փախնիք էլ, մեզ կորցնեն, որ Հայաստան ձեր մասին չեն իմանա։ Խնդիրներ հաջորդականությամբ դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։